Բարի երեկո։ Բովանդես, դեպք։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես, սիրելի հետևորդներ, հերոստարիտოვნեր, սա HD stand-up-ի նախագիծն է Սունդուկյանի անվան թատրոնից։ Բարおեկ եկել։ Բարի երեկո։ Ոոնց եք դասեք, հա, լավ եք։ Լավ հասաք։ Հմ։ Այս սուս հովո ջան, այդ պրոպկեքով ինչեւ հասանք էս մարդ դարանք, այդ վիճակնա, հա։ Ես գիտեմ, գիտեմ, որ շատ դժվար է ամ, ամեն ինչ, հատկապես վերջին ժամանակներում մեր երկրում տանը նստած էս լիքը ռոբլեմներ կան։ Դոնից դուս էս գալի, Ախր այն էնց քանդածա ճամփեն, բայց այն էնց է երկարա։ Այն էնց պրոպկայա, բայց այն էնց շոկա։ Այն էնց այսենց անդադար հաստում է տեղ, ռոբլեմների ռոբլեմն էի հայտ գալիս, հա։ Պարկինգ, պարկովկա։ Այսօր ովքեր են մեքենայով, հələ ձեր բաց հասեք։ Հոպա, պարկինգ գտել եք նորմալ։ Հա։ Դուք էլ եք, ի՞նչ դուք չէ, հա։ Աշխարիցերը կանգնել, ո՞տով եք եկել էք։ Ես գիտեմ սندوقյան թատրոնի դեպքում ո՞նց է դալինում։ Քանի տարի արդեն աշխատում եմ այստեղ։ Ուրեմն նայ, գալիս ես սندوقյանն, դե ճանապարին ասում ես՝ հա դելավ թատրոնի դեմը ո՞նց գա, մի հատ տեղ չլնի։ Գալիս հասնում ես առ քեստեղ։ Հասիմես լավ թեքվում իտալական դեսպանատան մոտ կկանգնեմ։ Թեքվում ես ընդեղ նույնը, ավելի ահาว որի վիճակ։ Գնում հասնում ես ոսկու շուկա, մի հատ տեղ ես դեստում ասես, «Վայ, եսի լավ, դու ես մտես տես ես մի հատ մարչա կանգնած փոկը»։ Ներս անցած, գիտեիր տեղը։ Հասիմես լավ, գնամ ցիրկի մոտ մի բան կգտնեմ նորմալ։ Ցիրկի մոտ նորմալ բան երբեք չենք գտել մենք, ասենձ։ Էդ միշտ հիշեք։ Ելի պատածում էս գալիս ոնդո կյան քրուկը ֆռաց ու տենց 3-4 անգամ վերջে շոֆերը գժվում է տանտերасմա ահ չի դուքի չեք մտեք թայրոն ես միտե կայնացեմ գամ գինի չնում է երեք էլ ցա գնում հրաπαրա կանգնում ու heavy heavy գալիս է թադրում որը առաջ գնա Դรามալ միշտ ուշենք սկսում էլ մեր ներկայացումները, նկարահանումները, բոլոր միջոցառումները։ Դա մեր ազգային խնդիրն է պարկինգը, ես հասկացել եմ, այլ ճիշտ ազգային ակադեմիական խնդրեմ։ Դե ինչ ողջունում եմ ձեզ Ազգային ակադեմիական թատրոնում, եւս մեկ անգամ բարող եք եկել։ Ուրախ եմ, որ եկել եք, ուրախ եմ, որ կանք, կաք։ <N> նայեք եթե առաջ ասում ենք ուրախ են որ եկել եք որ միասին պիտի անցկացնենք այս երեք օն եւ այլ հիմա իրար եռա ասում ենք ուրախ ենք որ կանք որովհետեւ որ այն ինչերի միջով անցանք վերջին տարիների ընթացքում ուղակի սարսափելի էր 2020 թիվը իրա չարիքներով, հա, բոլոր աղետներով, հերիք չեր 21-ն էլ նոր խնդրումներ առաջ բերեց, հա, տարին սկսվեց ցնցումներով, հիշու՞մ եք երկրաշարժերը մի քանի, հիշու՞մ եք թե չէ, ոնց կարողա չհիշեք, հի հատկապես այն ամենամեծ ամենաուժեղը դրندهձի օրներ չէ՞ ոնց որ Ոչ, շատ չեք ողացել։ Չէ, հովու ջան, թե թթակներս են կարելի դիերձ։ Դու ասա, ես շատ եմ ողացել անկեղծ։ Անկեղծ, շատ։ Կկիսվեմ ձեզ հետ անկեղծ կլինեմ ու կպատմեմ ինչ իրավիճակում եմ, իհնասած լողանում եի այդ պահին։ Ու գետեք ոնցը расслаб վիճակը, ես մի հատ ախմախ բնավորությած ունեմ, երկում եմ լողանալուց, չգիտեմ ձեր մեջ էլ կաները այսպես մարդիկ։ Հա, ահա։ Ու դա սպրպուրի մեջ երկելով բան, տենցի հավեսին մեկել դա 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 կաբին կեն սկսեց ցնցվել ինձ թված գագարինն է մեզա թռնելու են կաբին կողը լավossi երևի ինձ թված բան բայց չէ որ հասկացա ամեն ինչ լուրջան մեդլախը փախավ արդեն ոտիստակից ինձ կիսաթած կիսաօճառով սրբիջը կցեցի վրես ու դուս դուս ու ճանապարին մի բան եմ մտածում մենակ, ահա ասում եմ աստված ջան, մենակ մարդ չլինի, մենակ մարդ չտեսնի, մենակ մարդ չլինի, մարդ չլինի, մարդ։ դուս եկա շենկից, իշքան մարդ կար շենքում դուսը շարված ու սախտ գլոջ։ ուրեմն շիմ հասկանում, որ իմ դուրս գալուց առայես այդպես մետր ու կես շուտ ինձից մի ոդ շուտ մի հատ կիսագոմիկոթ արևան ունենք ինքը էլի կիսատկլոր تنس դուրս էր գալես ու հետո ից yes պիտի տեսնեիք видите տեսնեիք արևանների դեմքի արտահայտությունը թեպետ վախեցած էին բայց այդ վախեցած վիճակում ո՞նց են ինքը բան تنس հետեւից yes տկլորը Ոհայաթի քիսա տքլոր տատիներ են որ թարեմ ձեզ էսի ժահելությունը ինչ ասես մտածեցին երևի մի խայտարակ վիճակ բայց այդ ցնցումներով չբրցանք հա տարին շարունակվեց տտեսական ցնցումներով ոն թանկացումներ էսի թանկացուններա մամա ջան նկատե՞լ եք որ ամեն ինչնա թանկացել ընկերներ հա ամեն ինչը այ երբոր լուծքին էլ թանկացավ որը 30 տարի ամփոփող էր պահում գինը Եսըտեղ հասկացա որ վերջ, սա վերջն է, այլ բրծում չկա։ Ամեն ինչ։ Առաջ որ ոչ բան չերելնում ասում ենք դե լավ ծվածեղ կուտենք։ Հիմա ամենա թանկ հաճույքն է դառել ծվածեղը։ Որտեղ ձուն թանկացին, ցեթը թանկացին, գազը թանկացին, առը քես ծվածեղ։ Առաջ ծույին կառնում տանում ենք, տուն կլպում ենք, հիմա ծու առար դու ես կլպում, փոխվել է ամեն ինչ, հասկանու՞մ։ Ես հիշում եմ 10000 դրամով մտնում էինք խանութ։ Երկու հատ են մեծ դեղին ցելաֆաներով մթերք առած գնում է իր տուն։ Հիմա 10000 դրամ տալիս ես, ինչ ես առնում։ Ճիշտ է, երկու հատ դեղին մեծ ցելաֆան, վերջ։ Բայց երկու ամից գազը չի թանցանում, ուրախանում ենք։ Մինչև ուրախանում ենք, վրում տանում ենք բենզինը թանցացավ։ Ես չեմ հասկանում, մի բան այս երկրում չի այժանանալու, մենակ թանցանում է։ Մի բանկա որ այժանանա։ Այո կա։ ասեմ ինչնա։ Ինչը դու ծախում ես։ Հա, լուրջ։ Չեք չեք նկատել, ի՞նչ ծախ, օրինակ եթե մեքենան տանում ես մոիկա, անձրևա գալի, չէ, կա տենչ ճշմարտություն վարորդներ, գիտեք, այնույն ձևի հենց ուզում ես տունը ծախես, դառնում է ջրի գին, ախպեր ջան, վերջ։ Կոպեկներով ծախում ես շուտ գնաս ուրիշ տուն առնես, միինչեվ գնում ես առնես թանկանում է, դա ի՞նչ է, չեմ հասկանում։ Բրոկերներին որ դիմում ես, նկատել եք ինչ են ասում, մի անգամից ապ է ծախում ես թե առնում։ Գիտեք ինչի է այդ հարցը որ եթե ասես արնում եմ ասես շատ է թողնաց է հմից հմի, ավ տանեմ շատ ասում ես ծախում եմ վայ ջրի գինա դարը որըս չենք ծախում աշ շան մսի ես չեմ չեմ հասկանում ամեն ինչը ոնց կարելի է այդպես որ թողանա օրինակ ինչ լոգիկայով է թողացել կոշիկի ռաժոկը քարակ ինձ բացատրեք ինչի է թողացել կար որտեվ կոշիկն է թողացել բա կոշիկը ինչի է թողացել որտեվ կաշին է թողացել Արը բкаշիի դի հատ հանցել կոկորդիլոսներն են տանցել էի չեմ հասկանում մտնում ես խանութ ասենք մի հատ ցեթ է սառնում միշտ սաղ աշխատավարձը տալի դու ես գալ։ Ինչպես որ գնա շուտով ցեթը <th>ի մեջ պիպետկով ենք կաթացնելու։ Ա կստացի պիպետկեն ինչիա թանցել ընկերներ։ Այ քեզ բան։ Միակ բանը որ ստաբիլ էր պահում իրագին այս երկրում գոնե տաքսու գիններ մինիմալը 600 հիշու՞մ եք։ Հիմա etələ հասեմ ինչե վարթաբեդի խազը ասես։ Խփում ես 1-1 800000, 1002, Անդրևա գալի դառնում է 1005։ Կարկուտ alınում 1008։ Զունա գալի 202, Զունը հալում է, լիշտում է 1008 կարկուտի գնին։ Տատին գնում է թոշակը ստանա, նստում է տաքսիդին, թոշակը ստանում։ Հետա գալիս, ախ թոշակը տալիս է տաքսիստին, գնում է դու։ Ահա։ Հետո էլ ասում են թոշակները նորմալ է, ցածր չի։ Թոշակները ցածր չի, մայրիկ ջան։ Такսոգներն ա բարձացել։ Հեսա կկարքավորենք այդ հարցը ստից, այնքանով էլ պայն տատին բաս թողի գրկից ինքը գնա իր գործերով։ Էջ դի ստենդափ նախագծի հովանավորը հուրի հավելվածն է։ Արհեստական բանականությամբ աշխատող վիրտուալ օկնական, որ կավտոմատացնի ձեր հաջախորդների սպասարկումը։ Հասանելի է ցանկացած ժամի եւ միշտ պատրաստ է ձեր ցանկուն պատասխանել օկտատերերի բոլոր հարցերին։ Верսի շառավանակներում մի հատ դեպք եղավ իմ հետ, ինձ թվաց գրիլն էլա ཐանցացել, գրիլ գիտեք էդ պատտվող հավերը։ Ան գործից գնում էի տուն ու ժամեր հոգնած ու ահա որ սոված եմ, որ ուշքից գնում այդ փողոցով անցած գրիլները տեսա, ասի մի հատ վերցնեմ տանեմ տուն, էլի կանեցի էդ աշխատող կնոջ ասի ի՞նչ արժի։ Ինչքան ասեցի, 25000։ Առոսի գժվել էկ դու կարա։ Երկու օմից գրիլ չկիրանք, մեկին 10 հրավ կներ, ի՞նչ էկ դուք խոսում, ասեց ի՞նչ գրիլն կեր։ Բայց դուք դիշերվա ժամեր սարելեր եք այս ապարատի կոհներ կանգնեն որ տականը։ Բայց սարես, բա ի՞նչ կանես։ 25000-ով քեզ ո՞վ պատանող է հայել սարելու ես։ Դուք պիտի դեմքը տեսնեիք։ Գիտե՞ք ի՞նչ տեսքուն է։ Մի խոսքով մի գրիլիկ ին պիտի ասեր ինքը էլի Մաքսիմս 25000 դուք հասկանում եք Իրանք էլ են barth ասել։ Առա ոչինչ բարոյականություն չի մնացել, ես չեմ հասկանում։ Այինչ լավ կլներ, ընկերներ։ Ամեն ինչ է եժանանալ, հա, եկեք պատկերացնենք, թանկանալու փոխարեն եժանանալ։ Արաոտիչներ բակ տեսնել, iPhone-ը բերող ավտոնա եկել։ iPhone 15-ը ջերի գնով տալիս է iPhone, iPhone, լավ iPhone գորմա։ Մտեր խանուց, շուկա ամեն ինչ գնալով է յանար։ Այդ եղել հակարակը ներվայնանալ։ Արդարսի՞ չեմ հասկանում, օրը 50 դրամ նույն ապրանքը իժանացնում։ Եկա, արդեն ծուր կհասնի։ Լավ կլներ էլի, բայց մյուս կողմից էլ նայում եմ ասում չի, ախր, տենց էլ կյանքը կեժանանար է մի տեսակ։ Մենք չենք սիրում, չէ, այժան բան։ Հələ եկեք կոստովան ենք, մենք տենց սիրում ենք թանգը։ Հələ պրիզնատի պրիզմայից եկեք մոտենանք էլի։ Հա։ Արա մեզի ժամբուն չսաս աղբեր ջան թանգլի ու շատ լնի աղագանք մենք էլի շատ շատ աղբերս երեք յաշիկ ծիրան վեր գալա Արա երեք յաշիկ ու՞ր վերցիր այ քո յուրդի չբլ դու տատը տեք ապրում իրար այդ տատին քիրկը սարքի բրած Արա տատին չիրա տեղովի շիրը ինչես գրուզի տանում էդ կնգան չէ բայց շատ երեք յաշիկ հələ ծիրանը մի կոմ Բայուր ավտո են արավ 5-6 հատ ունենում 7 հատ 8 հատ ինքը դալալ չի է, բայց 6 հատ ավտո ունի։ Կնիկ, հələ BMW-ի բաննիկը քից քաշեմ ընդ Volvo-ն, յանեմ Nissan-ի կողը քայնեսնեմ, որ արա ուտա Mercedes-ով գնամ գործի։ Արա, էդ ի՞նչ է։ Ավտո շուկա է, ես չեմ հասկանում։ քից հələ BMW-ի բաննիկը, կնիկ, նա գիտե՞ք ինչի ասում վերևից։ Ո՞ր BMW-ի։ Կնիկ, ара դրանից է մի կանիատ ունեմ։ Հասկանում եք։ Կամ ասենք նստած են ռեստորանում։ Ձեր քյաբաբը քանի հատ বেরեմ մատուցողեն։ Գորս դե 4 հոգի են, մի 20 հատ বের էլի ցավը։ 20 հատ իղավ։ 10 րոպեից կբերեմ, այն 80 հատ խինկալիի հետ կբերեմ միակայս։ Հա, հա, օրո, օգա, հասկանում եք։ Այս վերջին ստեղից մեկ ասում, «Հովոջան, ասում եմ, դու ներկасմն տոնսերի չես ունտաս գանք։ Նասի հա, քնտի չկա։ Քանի հատա, պետք է ասեն լավ տեղերից դու էլի մի 10 հատ։» Բայց ներ մաջալին առանց խղճի խայտ զգալու 60000-ի 60, տոմս է ուզում, հասկանում եք, ասի 10 հոգու ու մեզ վերցրու, ասես դու կջոգենք էլի։ Վերցնումա որ հետո ջոգի։ Բայց այս համատարած թանկացումների մեջ ընկերներ, եկեք խոստովանենք, որ, նո, խոստովանենք որ ես եմ խոստովանում, միゃք բանը որ չի թանկացել մեր ներկայացման տոմսերն են, լուրջ եմ ասում։ Ես ոչ մի բան, չգիտեմ, ես երեք ամսում վերջի որ չի թանկացել, բայց մեր տոմսերը ոնց կային նույնը մնացին, էշ էլի։ Չէ, դա կաթակ իհարկե։ Սիրելի հանդիսատես, ինչ ուզում ա թանգանա, ինչ ուզում ա եժանանա, մեկ ա ինձ համար ամենաթանկը դուք եք։ Շնորհակալություն, որ գալիս եք, որ մեզ հետ եք, որ ինձ մշտական հավատարիմ հանդիսատես եք։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ շատ։ Սա HD stand-up-ի հերթական ողարկումներ։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։ Մնացեք, բարո։ Հե, հե, հե։ իրելի հանդիսատես sold out stand up կատակերգության վերջին ներկայացումը կարող եք դիտել հոկտեմբերի 2-ին ժամը 19:30-ին սندوقյանի անվան թատրոնում շտապեք ձեր կերբել ձեր տոմսերը հետեւյալ հեռախոսահամարով սիրով կսպասեմ ձեզ